Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 51։ Ըստ գծապատկերի գազմիր հավասարություններ։ Գծապատկերը ցույց է տալիս կատարվելի գործողությունները։ Նախ պետք է կատարենք բազմապատկման գործողություն։ 20 * 40 <pegarlifting> = 800։ Պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ 20 * 10 = 200 <-doses> * 4 = 800 b՝ բարերակում 630-ը բաժանած 90-ի հավասար է 7։ Պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ 630-ը բաժանած 10-ի հավասար է 63, բաժանած 9-ի հավասար է 7։ Ներկևում տրված է օրինակ, ինչպես են կատարում գործողությունները։ Բաժություն 304։ Խնդիրները լուծիր երկու եղանակով եւ համեմատիր այդ լուծումները։ Մեկ զույգ կulpա գործելու համար տատիկն օգտագործեց 30 մետր սպիտակ եւ 20 մետր կարմիր թել։ Ընդհանորեն քանի մետր թելի անհրաժեշտ է այդպիսի 5 զույգ կulpա գործելու համար։ Պետք է կատարենք նախ գումարման գործողություն՝ 30 + 20 = 50, ապա բազմապատկման գործողություն՝ 50 * 5։ Բ տարբերակը Մեքսիկուլը կօգտագործելու համար տաթիկն օգտագործեց 40 մետր սպիտակ եւ 10 մետր դեղին թել։ Ընդհանորեն քանի մետր թել է անհրաժեշտ այդպիսի 4 զույգ կուլպա գործելու համար։ Դարձյալ նախ կկատարենք գումարման գործողություն։ 40-ին գումարած 10 = 50, ապա 50 * 4։ Բարդություն 305, հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք վարժություն 306 3 հավասար երկարությամբ ժապավենների երկարությունների գումարը 240 սանտիմետր որ է որքան է նրանցից յուրաքանչյուրի երկարությունը քանի որ ժապավենները հավասար են ապա պարզապես կբաժանենք 3-ի 240-ը բաժանած 3-ի բ տարբերակը 3, 3 պահպաղակ նումեք բաժակ հյութի միասին արժեն 620 դրամ Հաշվիր թե ինչ արժե 1 բաղպաղակը, իմանալով որ հյութն արժե 350 դրամ։ Նախ մեր ընդհանուր գումարից կհանենք հյութի արժեքը։ 620-ից հանած 350։ Կստանանք 270։ Ապա մեր ստացած 270-ը կբաժանենք 3-ի, որպեսզի իմանանք թե 1 բաղպաղակն ինչ արժե։ Գտարբերակը 3 ձուն ու 1 հացը միասին արժեն 330 դրամ։ Հաշվիր, թե ի՞նչ արժե 1 ձուն, իմանալով, որ հացն արժե 120 դրամ։ Դարձյալ նույն գործողությունները կկատարենք։ Ընդհանուր գումարից կհանենք 1 հացի արժեքը։ 330-ից հանած 120 = 210։ Ապա 210-ը կբաժանենք 3-ի, որովհետև իմանանք, թե երե 1 ձուն ի՞նչ արժե վարժություն 307 6 մետր ժապավենի համար հայկը վճարեց 540 դրամ որքան պետք է վճարի արմենը այդ ժապավենից 4 մետր գնելու դեպքում նախ եկեք իմանանք թե որքանաժ է 1 մետր ժապավենը դրա համար պետք է 540-ը բաժանենք 6-ի 1 մետր ժապավենն արժե 90 դրամ 4 մետր նույն ժապավենից գնելու համար պետք է կատարենք 4 անգամ 90 գործողությունը։ 8 ձվի համար սոնան վճարեց 560 դրամ։ Որքան պետք է վճари հասմիկը 5 ձու գնելու համար։ Դարձյալ ընդհանուր գումարը կբաժանենք 8-ի՝ իմանալու համար 1 ձվի արժեքը։ 560-ը բաժանած 8-ի հավասար է 70։ 1 ձուն արժե 70 դրամ։ 5-ը գնելու համար հասմիկը պետք է վճարի 5 անգամ 70։ Բարժություն 308։ Զվարճալի հարցեր։ Հայը գնում էր Երևանից Սևան և ճանապարհին հանդիպեց armենին, որը Սևանից գնում էր Երևան։ Հանդիպման պահին ով էր ավելի մոտ գտնվում Երևանին։ Քանի որ ճապմամ ոչ մի միavor չի ասում, և մենք չգիտենք, թե ճանապարհի ո՞ր հատվածում հանդիպեցին, Հետևաբար հարցին չենք կարող պատասխանել։ Նրանք կարող էին հանդիպել Երևան-Սևան ճանապարհի ցանկացած հատվածում։ Բժիշկը ըտնում էր, որ ինքն ունի 3 քույր, սակայն իր քույրերը եղբայր չունեն։ Ինչպե՞ս դա կարող է պատահել։ Բժիշկը նույնպես աղջիկ էր։ Կոկորդիլոսի գլխից մինչև 꼬ч 4 մետր է։ 꼬ч-ից գլուխ նույնպես 4 մետր է։ Որքան է կոկորդիլոսի երկարությունը։ Դարձյալ 4 մետր։ Տարվա մեջ քանի ամիս ունի 30 օր։ Դա կհաշվեք օրացույցի օգնությամբ։ Վարժություն 309. Համեմատիր առանց հաշվելու։ Առանց հաշվելու համեմատելու համար պետք է նայել թվերին։ Ունենք a տարբերակում 3 * 7 եւ դարձյալ 3 * 7։ Առանց հաշվելու կարող ենք ասել, որ դրանք հավասար են։ Երկրորդ գետում ունենք 5 անգամ փակագծերի մեջ 3 անգամ 7, իսկ աչ կողմում միայն 3 անգամ 7։ Բնականաբար ձախ կողմի գործողությունների պատասխանը ավելի մեծ է, քան աջը։ Դնելու ենք մեծի նշան։ Ներքևում ունենք նույն գործողությունները՝ 5 անգամ փակագծի մեջ 3 անգամ 7։ Բնականաբար դնելու ենք հավասարման նշան։ Բ տարբերակում 8 * 5 5 * 8, քանի որ արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում, հետեւաբար հավասար են։ 4 * 8 * 5 եւ աջ կողմում ունենք 8 * 5։ Բնականաբար զախ կողմի ធីվը ավելի մեծ կստանանք։ Հետեւաբար դնելու ենք մեծի նշան։ 4 * 8 * 5 եւ աջ կողմում 4 * 8 5. <4:> <4:> <4:> <5:> <5 * 5։ Մենք դարձյալ հիշում ենք բազմապատկման զուգորդական օրենքը՝ արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում։ Եվ քանի որ կապը ցյունի փակագծերի մեջ կատարվող գործողությունն ենք առաջինը կատարելու թե փակագծից դուրս բոլորը բազմապատկման գործողություններն են, հետևաբար կարող ենք ասել, որ արտահայտությունները հավասար են։